ժողովուրդ ջան, սիրելի թիմակիցներ, առաջին հիսունյակի ժողովուրդը գնալու է տրոլեյբուսով։ Մեր բոլոր մնացած թիմակիցները խնդրում եմ տեղավորվել մեր ավտոբուսները և միկրո ավտոբուսներն են Թումանյան Այ եղբայր։ Երկու դրան ես ուզում եմ ձեզ մի բան հարցնել։ Խուլերը, լավ է, ալբարացի խնդրի։ Խուլերը ձեր կողմից չեն։ Դուք խով առաջ։ Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ։ Պարոն վարչապետ, կներեք, նա կողք կուզում ա նկարել, Թողեք անցնի, թողեք անցնի մարդ։ Ճանապարհը բաց է, որ ճանապարհը Բայց սա տևելու է ընդամենը մի 40 րոպե, մի 40 րոպե, բոլորս միասին հանդիպելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեր ղեկավարների Ձեզ էլ, այ ասում մեկ հատ։ Ճանապարհը բացեք, թող անցնեն ավտոներ, էլի, թող անցնեն ավտոներ։ Չէ՞ որ հետ եկեք ու մարդ մի թողեք, էլի։ Շատ շնորհակալ եմ։ Լավ է։ Եկեք անցնենք այնտեղ, էլի, անցնենք այնտեղ։ Ինձ ավել լենա։ Ստեղ, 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 ով ա նկարվում։ Սա ձեզ։ Հա։ Քայլեցին։ Օ, մի րոպե, թող ուզ մարդ ուզում ա նկարվի։ Եկեք, եկեք, եկեք։ Մի հատ քարտեզ է։ Լավ, շնորհակալ եմ, եղբայր, լավ եմ, մի հատ քարտեզ։ Մի հատ է բուկլետ։ Անունս Ռաֆի Էսմերյան է։ Ուրախ եմ, Էստեղ պարոն կուխնյա ունենք։ Համեցեք։ Մի առիթով կգանք, հիմա արդեն գնում ենք։ 50 հոգի չկա այստեղ։ Այդ չի պայման։ Բայց իրականում այս մնացած մեր ժողովրդի հետ էլի նորմալ քանակ է։ Բայց ինֆո ունենք, որ դրա տրոլեյբուսը։ Հա։ Արտիստ ողջույն։ Ուրա ասել է տրոլեյբուսը։ Այսօր տրոլեյբուս ենք նստելու։ Դրանով նաև նշանավորելու ենք տրոլեյբուսների պարկի թարմացումը, 43 հատ էր գալիս։ 43 արդեն հասել է։ Ընդհանուր թիվը? Ընդհանուր մեզ երկու տրոլեյբուս է մնացել, որ հասնեն։ Եվ շատ շուտով այս բոլոր տրոլեյբուսները անցնում են արդեն երթուղիներ և մեր վերջին հին տրոլեյբուսը մենք Այսինքն 45 այսօրվա մեր երթով ճանապարհում ենք 45-ն է։ Այո, 45 45 նոր տրոլեյբուս Երևանում։ Նորերից։ Չէ։ Այսօր Ավտոբուսով է։ վերջին հներն ենք։ Ավտոբուս եմ նստել։ Հենց այսօր իսկապես։ Չէ։ Հենց այսօր չէ, բայց այս ամսվա ընթացքում արդեն վերջնականացնում ենք։ Բայց մի տեղ պահեք, մի հատ թանգարանում կա այդ առաջարկը։ Բարև ձեզ, բարի լույս ձեզ։ Լավ եք։ Աջով, աջով։ Այս նորերը ակումուլյատորն են առանց 60 կիլոմետր։ Բանը երեկ Նուբարաշեն էր գնացել, շտանգեկ իջեցրել էին։ Որ կանգնում էին, միտեղ մեկը կանգնում էր, հոսանք գնում էր, մի անգամ զոսանում էր առաջ։ Իսկ որտեղից են նորերը, պարոն։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ Չինական է։ Բանը, հա, մի հատ էլ կարելի է մանրուքից ստանալ։ Նա ես ուզում եմ Վերցրեք։ թարգմանությունների որակի վրա ձեր ուշադրությունը դարձնել։ Ես ինչ ա։ Սա բանն է։ Մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր։ Չէ, լավ, սկսենք սրանից, ես սա ավելի ճիշտ է։ Նայեք, այս ձեր օգոստոսի 8-ին ստորագրած հռչակագիր, նայեք, այստեղ սխալ է գրված, Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահի հռչակագիրը չի, ինքը չպետք է լինի, ինքը որպես վկա է։ Այստեղ անգլերեն տեքստն է։ Էս որտեղից է։ Ձեր կայքից։ Շատ լավ, շնորհակալ եմ, ուշադրություն կդարձնեք։ Ուշադրություն դարձրեք, հետո ես ուզում եմ ասեմ, որ ոչ ոք չի կարդում թարգմանությունները, նայեք ձևակերպումը Հայաստանի եւ հեսա ականատես եղանք, ոչ մեկ, ոչ մի անգամ, ոչ լրագրող, ոչ մեկ այդ ականատես բառը չի օգտագործել, բոլորը ասում են վկա։ Նշանակը ոչ ոք չի կարդացել տեքստը։ Շնորհակալ եմ շատ, կնայենք, կնայենք կուղղենք։ Այնտեղ բաներ կա։ Այդ այդ ուզում եմ ասեմ, այդ սխալները անցնում են սահմանադրություն։ Հասկացա ձեր միտքը։ Իրավունք չկա սահմանադրությունում։ Բա ինչ կա։ Որտեւ այդ համընդհանուր մարդու իրավունքների հռչակագրից արտագրել են, թարգմանության մեջ սխալ են թույլ տվել։ Այստեղ գրած է everyone has a right to work, ստորակետ։ Իսկ հայերենում չկա։ Միանգամից այս free choice-ն է գալի, յուրաքանչյուր ոք Աշխատանքի ազատության արդար նպաստացում։ Չէ, գրած է աշխատանքի ստորակետ։ To work, աշխատանքի։ Հա, ստորակետը չկա։ Այո։ Չէ, չէ, միտքը ձուլված է, ճիշտ է, ինչ որ մի հատ նրբություն կա կորել է, էլի։ Բայց անցել է, այդ արտագրել են սահմանադրության մեջ։ Ու հետո ես այդ միանգամից ուշադրություն չդարձրեցի, տրամաբանական սխալ է դա։ Յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք եւ այլն, բայց խոսքի օրինակ Պարագվայի քաղաքացիները, չէ, յուրաքանչյուր ոք։ Հա, այդ արդեն այդ դեպքում վերաբերվում է նաև Պարագվայի քաղաքացուն, որտեղ բայց իրավունք չունի ըստ սահմանադրության Հայաստանում ունի, ոնց չունի։ աշխատանք, չէ, պետք է թույլտվություն Հա, բայց այդ իրավունքը պետք է իրացնելու ձևը ուրիշ է, այդ դեպքում այդքան էլ տեն չի։ Հենց յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք։ Մեր սահմանադրության մեջ դրույթներ կան, որոնք վերաբերվում են միայն քաղաքացուն, եւ կան իրավունքներ, որոնք վերաբերվում են նաև եթե մարդ իրավունք ունի, ինքը կարող է իրականացնել կամ չիրականացնել։ Չէ, բայց ոչ մեկ չի կարող սահմանափակել։ Օրենսդրության սահմանված կարգով, եթե հետո մենք ասում ենք, որ օտարերկրացին աշխատանքի իրավունք իրացնելու համար պետք է ստանա աշխատանքի թույլտվություն։ Բայց իրավունք ունի, այո։ Իրավունք ունի։ Այն դեպքերում համաձայն եմ, բայց ականատեսն ու վկան մենք մտածել ենք ճիշտ ասած, ահա, վերջը թարգմանիչները մեզ համոզեցին, չկա։ Բարև ձեզ։ Բայց ականատեսը դա կարգավիճակ չի։ Ուրախ եմ։ Ինչպես է, նա մեկ հատ նկարվել է։ Այո։ Գոնե Քարտեզ նվիրենք ձեզ, բուկլետ էլ տվեք։ Բուկլետ էլ։ Այո, մեկ հատ նկարվենք հաճիս։ Գնա մեկը նկարել։ Շնորհակալ։ Հաջողություն քեզի։ Շնորհակալ եմ։ Հաջողություն ունենա։ Բարի լույս ձեզ։ Քարտեզ նվիրենք ձեզ։ Մերսի, բայց որ Ղարաբաղն էլ լիներ, լավ կլիներ։ Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Վայ, բացես։ Շատ, շատ գնացինք։ Գնանք, որովհետև Գորու մատենադարանի մոտ։ Որտեղ է։ Գորու մատենադարանի մոտ։ Շատ շնորհակալ եմ։ Այո։ Ուշանում ենք, բայց արդեն։ Երազանքս երկրորդ անգամ է կատարվում, նկարվում ենք երկրորդ անգամ պարոն վարչապետի հետ կարելի է ձեզ գրկել։ Մենք ձեր հետ ենք։ Շնորհակալ եմ, քարտեզ է։ Քարտեզ։ Վայ ջան։ Գնանք նկարել հաճիս։ Տիկին այդ բարև ձեզ, ինչպես եք։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Գնացինք։ Շնորհակալ եմ, լավ եղեք։ Մի րոպե, ես իմ ձեռները զբաղված լինելը խանգարում է, ստեղ աղբար կղջկա։ Հիմա օրինակ այն քարերը ստեղ ինձ սիրուն կլինի, չէ՞։ Թումանյանը ամբողջը Բարև ձեզ, այս մի րոպե, բարև ձեզ։ Իհարկե, լավ օր ձեզ, լավ եք։ Ես եմ շնորհակալ։ Այդ գցեիք էլի։ Մի րոպե քարտեզ։ Բարև ձեզ, լավ օր ձեզ։ Տուր այնտեղ կլինի աղբաման կգցենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրա մեր տրոլեյբուսը, հենա տրոլեյբուս չէ։ Հենա աղբար կղկա։ Հələ եկանք միանգամից մեկ, այս բանն է, Երևանը։ Այս սրանք պետքա դուրս գան։ Քաղաքից դուրս են գալու, մենք ավտոկայաններ ենք։ Ժորժ ջան, բոլորը պատրաստ եք, չէ՞, վճարելու, որովհետև վարորդը չի քշի։ Իմ տեղը կստանաս։ Այո, իհարկե։ Սիսակ, դու էլ իմ տեղը։ Ես երեք հատ գնել եմ, հա։ Ես Վայ, քարտս, քարտս։ Հա։ Հեռախոսով բայրի ասում էին, Հելցելով։ Հելցելով չէ, չունի։ Ինչո՞վ։ Ձերը երաշխավորված ես պահում։ Չեմ փորձել, չգիտեմ, բայց Երեք քարտս չստացա։ Իրա դեպքում անվճար չի։ Չի։ Բազմազավակի մասով։ Հա, բայց պետք է գնամ, պետք է գնամ բան անեմ, չէ, թուղթ անեմ։ Հա։ Չորսն է պիտի անչափահաս լինեն, պարոն Համեդյան։ Հա, բա ոնց։ Բա անչափահասության ցենզ էլ ոնց աշխատի։ Լավ է, եղանակ է։ Էլի մի հատ բուկլետ, մի հատ քարտեզ մոտս լինի։ Բարև եղբայր։ Այս հանգավ։ Կտեղավորվենք, ոնց չենք տեղավորվի։ Բարև ձեզ տիկին, լավ օր ձեզ, բարի լույս։ Ձեզ էլ շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ես եմ, ես եմ Ես գնահատում եմ։ Շնորհակալ եմ շատ ձեր գնահատականի համար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ օր ձեզ։ Բուկլետ։ Բարև ձեզ։ Թագավոր ջան, թագավորել կմնաս։ Շնորհակալ եմ շատ, լավ օր ձեզ։ Էս է քարտեզն է վերցրեք, տիկին։ Շնորհակալ Քարտեզն է վերցրեք։ Արմեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ օր ձեզ։ Շնորհակալ եմ շատ, ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Բարև ձեզ, լավ օր ձեզ։ Լավ օր ձեզ։ Շնորհակալ եմ։ Լավ եք։ Լավ եք։ Քարտեզ։ Համար 1։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ եմ։ Դուք էլ խաղաղությանը տեր կանգնեք։ Ինչա՞։ Չեմ կարող կարդամ։ Ջախ։ Չեմ կարող կարդամ։ Ջերմուկ։ 10, 10։ Այսօր բացում են, հիշում եք կոդերը, որ տեստի հիշում են, այսօր բացում։ Մի հատ welcoming text անենք, բանի ակնխոսնակի comment, բայց չգիտեմ ինչ ասել։ Տրոլեյբուսը ոնց որ ուշանում, ավելի լավ է քիչ փողոցում բան անենք, շփվենք։ Բարև ձեզ, լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ էլ։ Չեկավ տրոլեյբուսը։ Բարև ձեզ, լավ օր ձեզ, բարև եղբայր։ Քարտեզ նվիրեմ ձեզ։ Իմ կինոչեզի։ Ուրա տրոլեյբուսը կա, թե չկա։ Գալիս է, եկել։ Ուրա, ուրա։ Հա, էսա։ Էսա, էսա, էսա։ Մի րոպե էլի ճան, բարև եղբայր։ Լավ ես։ Սա ձեզ։ Էս էլ, եղբայր, բա քեզ, բա քեզ, բա մի րոպե։ Եկավ տրոլեյբուսը, հեսա, տրոլեյբուսը եկավ։ Հա, նորմալ է, հա։ Հау։ Բացել ա դուռը, մի չնստենք։ Բարև ձեզ։ Չեմ հասկանում։ Ես սխալ տեղ եմ երևի պահում, հա։ Վերևից պահեք, դիմացից պահեք։ Դիմացից պահում եմ, մերժում եմ։ Ահա, վերջապես։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հատ Բարև ձեզ։ Մի հատ քարտեզ ու բուկլետ տվեք, էլ։ Մի հատ է։ Սա ձեզ մեր քարտեզից և բուկլետից։ Էլի քարտեզ և բուկլետ։ Քարտեզ էլ տուր։ Եկեք դուք առաջացեք, ես մի քիչ հետ գնամ, էլի։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ օր ձեզ։ Եղազար ջան, անցեք առաջ, էլի։ Բարև ձեզ։ Լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Ես մեր Հրաչյան եմ։ Ուրախ եմ։ Էս ձեզ Լեոնարդ, մի հատ թխվածք տուր երեխան։ Ես Սենց տղա չկա։ Մեր քարտեզից ձեզ նվիրեմ։ Նկարվել։ Հա։ Հա, իհարկե։ Մի րոպե, էն կողմ նստեք մի հատ։ Նստեք, նստեք։ Ես մի հատ նստեմ։ Փաշինյանն է։ Ուրա։ Այնտեղ նստեք։ Էս է պարոն Փաշինյանը։ Անցեք, այստեղ նստեք։ Մի հատ բան տվեք, քարտեզել։ Լավ օր ձեզ։ Ձեզ նվիրեցի, չէ՞։ Ահա։ Բարև ձեզ։ Դուք ուրեմն այս տրոլեյբուսները արդեն իրենց վերջին օրերն են ապրում Երևանում եւ հիմա արդեն Երևանի քաղաքապետարանը կառավարության աջակցությամբ 45 նոր տրոլեյբուս ա ներկրել եւ մայիսից արդեն մի քիչ ուշացավ Իրանի դեպքերի պատճառով, բայց հիմա արդեն 45-ից 43-ը արդեն Երևանում է, երկուսն էլ կգա եւ ու կօգտագործենք ու այս վերջ էլ չի լինի այս տրոլեյբուսները։ Լավ օր ձեզ, մեր բուկլետից ձեզ։ Միայն հաջողություն։ Շնորհակալ եմ շատ։ Հանգիստ նստում եք, չէ՞, թե ոչ մեկը չի խանգարում ձեզ արդեն։ Տրոլեյբուս, հա։ Հա, ես էլ եմ սիրում։ Բայց հիմա նոր տրոլեյբուսներ, ես ճիշտ ավտոբուսներն եմ նստել, նոր տրոլեյբուսները առիթ չի եղել, որտեղ երթուղին Կա որ Հա, բա որ։ Չէ, շահագործվում։ Չէ, բայց մինչև 45 էլի կա, չէ, քանի հատ ա։ Ուր Ավինյանը։ Այս գծի վրա չկա։ Նորերից չկա այս Այս գծի վրա չկա, բայց Հալաբյանով կա գնաց։ Ավինյանը ուրա։ Երևի շատ չի, երևի մի 20 հատ ա։ Երևանում։ Չէ, մի րոպե։ Այս տրոլեյբուսը կդառնա շուտով թանգարանային նմուշ։ Պարոն Ավինյան, նոր տրոլեյբուս այս պահին գծի մեջ քանի հատ ունենք։ 30 հատ կա։ Բայց չի երև, որտեվ տիկինն ասում է, այս գծի վրա ոնց որ չկա տրոլեյբուս նոր։ Այս գծի վրա չկա, այս գիծը ամբողջապես փոխարինվում է նոր տրոլեյբուսներով շուտով։ Դե այս Հալաբյանին է, տես է նոր տրոլեյբուսները։ Այո, այդ մյուս գիծն է, բայց այս գիծը շատ շուտով փոխարինվում է։ Այս բոլոր, նու այս էլ հարաբերականորեն, սրանք եթե համեմատենք այն ամենահին տրոլեյբուսները, սրանք էլ հարաբերականորեն թարմ են, բայց սրանք էլ են փոխարինվում։ Սրանք վերջ ընդհանրապես այս գիծ դուրս չեն գալու։ Հա, ուղարկում ենք թոշակ։ Իսկ Մենակ առաջի համարն է, էլի այս գծի վրա։ Առաջին համարն է լինելու, այո, ուղղակի շարունակվում արդեն նոր տրոլեյբուս։ Իսկ այս տրոլեյբուսներից քանի հատ կա հիմա գծի մեջ։ Սրանցից 30 Շատ չէ։ Քիչ ա։